նախ եւ առաջ կուզեմ, որ իրոք այս լարվածության մթնոլորտը իջնի։ Բայց այս լարվածության մթնոլորտը չի կարող իջնել այն բովանդակությամբ ելույթների ժամանակ, որոնք այստեղ լսվում են։ Կներեք իհարկե, պարոնայք հանրապետականներ, ես ուզում եմ ձեզ, ես երբեք ինձ թույլ չեմ տա, երբ որ լիբերալների մասին խոսում են, որ նրանք սեռական փոքրամասնությունների իրավունքներն են պաշտպանում, ասեմ, որ դուք ուզում եք սպանել հրեաներին կամ ֆաշիստե կամ բան, եկեք այդ մակարդակի չիջնենք, չի կարելի։ Երկրորդը, ուզում եմ ասել հետևյալը։ Մենք բոլորս էլ մտահոգ ենք մեր երկրի համար։ Հավատացած եղեք, թե Նիկոլը, թե այն ժողովուրդը, որ ընդեղ կանգնածա, թե դուք բոլորդ համոզված եմ, բայց մտահոգության տարբեր տեսակ կա։ Ուրեմն ես ասեմ, Էդմոնին շարունակեմ, տա Աստված, որ դուք ձեր միասնականությունը պահեք, խորը կասկածում եմ, որ կպահեք։ Ասեմ ինչի, Կարինե ջան, տեսել եմ, էտել եմ տեսել այդ միասնականություն պահպանելը, տեսել եմ ոնց են մարդիկ թիմից առանձին սկսում հետո բանակցելու փախնել, կյանքը մեր, մենք ապրել ենք, չէ՞, բոլորս, Հայաստանում ապրել ենք, տեսել ենք, ստեղ մարդիկ կան, որ բուրըն հանրապետական են, ասենք, թե ՀՀՇ-ի տոմսը հետևը պահում են, ասենք, բան, տենց բաներ տեսել ենք, եկեք տենց բաներով չխոսենք, մեր մտահոգություններից խոսենք։ Ճիշտն ասած, ինձ շատ մտահոգեց հետևյալը, ստեղ ոնց որ դուք ռուսներին տղա եք կանչում, ես չեմ հասկանում, այսինքն ի՞նչ եք ուզում ասեք, Նիկոլը հակառուս է, ռուսներ դրա վրա ուշադրություն դարձրեք, այդ ի՞նչ եք անում, այսինքն դուք դրանով նպաստում եք, որ հայ-ռուսական հարաբերությունները լավ լինեն, այդա ձեր հայրենասիրությունը, թե տենց մտահոգեք ու մտածում եք այդ ձևով են, հա, հայրենասիրություն խաղացնում, այդպես չեն խաղացնում տղերք, դուք ուզում եք տղա կանչեք ու ասում եք նայեք, այստեղ մարդիկ են, որոնք ձեզ դեմ են, պայքարեք իրանց դեմ, մենք չենք կարում, այդ ձևը լավը չի։ Երկրորդը, որ շատ կարևոր է, ձեր ղեկավարը ընդունեց, որ ինքը սխալվել է, Նիկոլը ճիշտ է, երբ որ Լևոնը նույնիսկ չէր սխալվել, երբ որ դուք միավորվել էիք պարոն Շարմազանով, խոսում եք գաղափարական սկզբունքների մասին, դե հավանաբար ձեր քաղաքական հայացքները կիսող քաղաքական այրերը, երբ որ Հայաստանում իշխանություն էին 98-ին վերցնում, նրանք խիստ գաղափարական էին, ասենք, գիտեին ընդհանրապես լիբերալիզմը, պահպանողականությունը եւ մյուսը իրարից տարբերում էին, եկեք մի ծիծաղացրեք իրար ու մեզ, չի կարելի այդ մակարդակի զրույցներ տանել։ Խոսում ենք սպառնալիքների մասին, ոչ մեկ ոչ մեկին չի սպառնում, ոչ մեկ չի էլ պատրաստվում, սպառնացել եք միշտ դուք, օրինակ ես իմ մաշկի վրա բոլոր տիպի սպառնալիքները զգացել եմ, տեսել եմ, բանտել եմ տեսել, սպառնալիքել եմ տեսել, վերաբերմունքել եմ տեսել, երբեք չեմ թշմնամացել ձեր դեմ, ավելին ասեմ, վաղի իշխանություն փոխվի ձեզանից որևէ մեկին նեղացնելուց լինեն, ինքս պատրաստ եմ լինելու կանգնել ձեր կողքին ու ձեր իրավունքները պաշտպանել, բայց մի բան հասկացեք, մի բան, դուք հասցրել եք մի վիճակի, որտեղ հասունացել է մի բան, որի առաջ դուք չեք կարողանալու կանգնել, լավ չի, որ հասցրել եք այդ վիճակին, լավ չի, որ մեր երկիրը եկել է այս վիճակին, լավ կլիներ, որ ընտրական պրոցեսի ընթացքում սա լիներ, ոչ թե համաժողովրդական շարժման եւ այլն, բայց ուզում եմ տարեցներին հիշացնեմ, հայր ջան, 88-ը հիշում եք, 88-ի ժամանակ հանրապետական կուսակցությունը չէ ժողովրդի դեմ կանգնած, սովետական միություններ, նույնիսկ այն չդիմացավ, հիմա դուք ուզում եք այս ժողովրդի դեմ կանգնել, այսինքն կներեք իհարկե, մեզանից ոչ մեկ չի ուզում մի կաթիլ արյուն թափվի, վստահ եմ, ոչ մեկ չի ուզում, բայց այս դիմադրությունը բերելու է ինչի՞, որևէ մեկը կա, որ կասկածում է այս լարումը, կամ պետք է դուք գտնեք ձեր մեջ ուժ, ծեծեք այս ժողովրդին, մեզ, տանեք բանտերը, ոնց որ սովորաբար արել եք, կոչենք անում ես մի անգամ մի արեք, ոչ մեկ ձեզ չի պատրաստվում, ոչ հետապնդել, ոչ բան, հակառակը Նիկոլը ակնարկեց, առաջարկեց, ասեց, որ համերաշխության մթնոլորտ ենք ուզում ձևավորել, համատեղ փորձենք այս ճգնաժամից դուրս գալ, նույն Նիկոլը ես խորը կասկացում եմ, որ կոնկրետ ընտրություններ լինի, ասենք, կարողանալու է հեշտությամբ ձեզ հաղթել, այմար դուք նենց արմատներ եք դրե Հայաստանում, եթե դուքան հեշտ է, ասենք, թե դա ասենք բան անել, մի քիչ հանգիստ եղեք, ես ավելի լավ բան եմ ասում ձեզ, առաջարկում եմ, եկեք ինքներդ բոլորդ միասնաբար, մի անգամ շատ քաղաքական եղեք, միասնաբար որոշում կայացրեք, իրոք տվեք ժամանակավոր վարչապետի պաշտոնը Նիկոլին,
Նաև պահանջեք ձեր երաշխավորությունները վերահսկելու ընտրությունների պրոցեսը, մի անգամ փորձենք ազգովի գնալ նորմալ ընտրությունների, ով կընտրվի, նայել թող կոնկրետ ղեկավարի մնացածս էլ ընդդիմություն լինենք, մնացածը ով որ կլինի այդ մնացած։ Ես ճիշտ ասած հասարակ բաների հետևից էլ չեմ ուզում գնալ։ Օրինակ ինձ շատ տհաճ էր լսել մի բան պարոն Բեկարյանից, որը որ կոնկրետ շատ տհաճ էր լսել հենց Բեկարյանից կամ Սաղաթելյանից, նրանց համարել եմ տղաներ, որոնք մի քիչ ուրիշ ձևով պետք է ասենք խոսեին այստեղ։ Օրինակ ինչ ա նշանակում, ով երբ միացավ կամ ով գնաց, ով եկավ։ Կներեք իհարկե, չգիտեմ Ծառուկյան Դաշինքին ինչ եք ասում, բայց հավանաբար ինքներդ շատ լավ գիտեք, եթե Ծառուկյան Դաշինքը այս շարժման կողքը չկանգներ, հավանաբար Սերժ Սարգսյանն էր հրաժարական չտար։ Ինչ վերաբերում է դաշնակցությանը, կյանքում առաջին անգամ դաշնակցությանն եմ պաշտպանում, բայց ասեմ, դուք եք մշտապես հայտարարել, որ Հայաստանի ամենաքաղաքական ուժը դաշնակցությունն է։ Դուք եք հայտարարել, որ դաշնակցության հետ պատրաստ եք ճանապարհ գնալ։ Մոռացաք դա։ Հիմա դաշնակցությունը իր քաղաքական հասունությունը դրսևորել է, հասկացել է, որ ժողովրդի դեմ պետք չի գնալ, ու կոնկրետ կանգնել է ժողովրդի կողքին։ Հիմա ուզում եք ասել դավաճանել է։ Կներեք իհարկե, մի բան ասեմ, դավաճանությունից պետք չի խոսալ։ Դավաճանությունից խոսել պետք չի, որովհետև մարդիկ կան այստեղ, նույն այս թիմում, որոնք շատ ասենք ճանապարհ են անցել, դավաճանության մասին ավելի լավ է չխոսեն։ Բայց եկեք ի վերջո մի բան հասկանանք, չի կարելի ասել պատժամիջոցներ կլինի։ Այ մարդ, ես լիբերալ եմ, այս մարդիկ կոնկրետ ասում են, մենք չունենք այս բանը։ Ես ասում եմ հետևյալը, եթե ես լինեի, ինչ որ այսպես պահանջներ կդնեի։ Մարդիկ ասում են, ձեր արտաքին քաղաքականությունը կոնկրետ, դուք եք ասում նաև, որ մերն եք ընդունում, վատա որ ձերն են ընդունում, գոհ չեք, եթե ձեր քաղաքականությունն են ընդունում, գոհ չեք։ Հիմա մարդիկ ասում են, ժողովրդավարություն եք ուզում, ժողովրդավարություն, այն ժողովուրդը վարելով գալիս, անպայման պետք է հասնի ինչ-որ մի տեղ, որ հասկանաք ժողովրդավարությունը, պետք չի ասենք, թե այդ ճանապարհով գնալ։ Եկեք մի անգամ խոհեմ լինենք, մենք ազգային ժողովը, գտնի լուծում, իսկ լուծում, ախր ինքներդ շատ լավ, երբ որ իրար մեջ խոսում եք, ասում եք հետևյալը, լսել եմ այդպես խոսակցություն, Նիկոլ ախր կարա իշխանություն պահի, դե որ վստահ եք չի կարա կոնկրետ, շատ արագ կհանձնի, էլի ձեզ հանձնելու ուժեղ եք, ինչից եք մտահոգ, մի բան եկեք մի բան ֆիքսենք կոնկրետ, մեր երկրում մշտապես էս մի բան կա, կոմունիստները մի հատ բան ունեին, նամակ էին գրում Լենինի դամբարանին, այսօրվա ձեր ելույթներում, որ Ռուսաստանն էի քաղաքնարկում, շատ նման էր այդ նամակին կոնկրետ։ Մի հատ հլը Վլադիմիր Վլադիմիրովիչ, ուշադրություն դարձրեք, այստեղ կարող է ասենք հանկարծ ձեր դեմ քայլ ագա, ոչ մեկի դեմ քայլ չի անում։ Եկեք մի բան էլ ասեմ, Հայաստանը այնքան, ուրեմն աշխարհը այնքան է խառնված հիմա իր պրոբլեմներով, Ռուսաստանը թաքնված է Սիրիայով, Ուկրաինայով, արևմուտքը չգիտեմ ինչ խնդիրներով, իրանց Հայաստանի, այ մարդ չտեսակ Ռուսաստանը ոնց հանգիստ վերաբերվեց այս ամեն ինչին, խեք ուզում այդ հանգստությունը խաթարեք, նորմալ է էլի, նորմալ վերաբերվել են, նորմալ եղել է, մի բան էլ գիտեն, ասենք թե մոտավորապես սենց էլ հավանաբար իրանց մոտ ասում են Կուդանի ձնուցը, մերն են էլի, ոչ մի տեղ էլ չեն գնալու, խեք անպայման ուզում խառնեք կոնկրետ, հիմա որ շուշուտ խոսում եք սահմանին լարված է, սահմանում երբ լարված չի։ Հիմա մոտավորապես են Աստված մի արասե մի հատ կրակոց է լի սահմանին, կամ Աստված մի արասե մի հատ պրովոկացիա լինի, էլ չեմ ուզում փագագծեր բացեմ, բայց չեք մտածում, որ էդ էլ կպարզվի ոնց, ինչ, երբ, որտեղ եւ այլն եւ այլն, ի վերջո ոչինչ փակ չի մնում, եկեք իրար չվախացնենք, սահմանում որ կռիվ սկսի սաղը ստեղ կթողենք ամեն ինչ կգնանք կռվելու, հետ կգանք էլի մեր խնդիրները լուծելու, բայց պետք չի ոչ սահմանով վախացնել, ոչ կոնկրետ ասել ինչ ա եւ այլն, կամ իրողություն, եղել է ընտրություններ, որի արժանավահատվածությունը մեր հասարակությունը չի հավատում, եթե հավատար տանը նստած կլիներ, հիմա կանգնելա են երիտասարդ հատվածը, հավատացած եղեք այդտեղ, եթե գնաք կտեսնեք ձեր բարեկամներից էլ կա, սանիկներից էլ կա, հիմա որ հեռախոս վերցնեք, ինքներդ գիտեք ով կա, հաստատ ասենք շատ մարդ կա ներս այնտեղ, մի բան կա, համատարածա դա, ու ջահելությունն է հավաքված, ծնողները տանն են, Աստված մի արասե նրանք էլ որ դուրս գան կոնկրետ ընդհանրապես շատ բան կլինի, եկեք փորձենք հանգստացնել, հանգստացնելու ձևը մեկն է,
Ես կարծում եմ, որ դուք այդ ողջամտությունը 20 տարվա քաղաքական ճանապարհ անցնելու, ասենք 18-20 տարվա, ձեռք եք բերել, մի անգամ լավ կլինի դա դրսևորեք։